Սիրելի երևանցիներ, նախ օրակարգի հետ կապված մի քիչ զարմանք, տարակուսանք եւ ճակերտավոր անհանգստություն է հարուցում այն հանգամանքը, որ արյուտես, որ այս նիստին ու մի նախորդ նիստին էլ Սամվել Ալեքսանյանի հետ փոխկապակցված ոչ մի շինթույլտվություն ու հողի նշանակության փոփոխություն չի բերվել, մի բան պատահած չլինի հանկարծ։ Ուրեմն քննարկող հարցերի վերաբերյալ նախ պիտի արձանագրենք, որ հերթական անգամ դատական ատյանում Մայր Հայաստանի փաստարկները, Մայր Հայաստանի հայցը արդարացվեց, մեր գործընկերները եւս կանդրադառնան դրան եւ ավականու անդամ Սոնա Աղեկյանի մանդատից այստեղ ցինիկ կերպով զրկելը դատարանը համարել է ոչ իրավաչափ, ինչպես Կարմիր կետագծերի վերաբերյալ եւ այլն եւ քաղաքականից զատ նաեւ իրավական հարթությունում է, որ Մայր Հայաստանի քայլերը տալիս են, այսպես ասենք, զգալի արդյունքներ եւ հաղթանակներ են գրանցում։ Հատուկ ուզեի անդրադառնալ այս օրակարգի հետ կապված այս հարցին, այս արտոնությունների մի առանձնակի հայտնագործություն, ինչ որ մի բան չկար, էլի որ ասենք 4 ամիս հաշվարկեցինք, հետո նոր հասկացանք, որ այս բաները պետք էր փոխել։ Սա կարելի էր բերել դեկտեմբերին այս ամեն ինչը, այս արտոնությունները, ակամայից մտածում ես, որ հաշվարկ եղել է այնպեսին, որ այս 4 ամսում ինչ հավաքվեց, լավ է, այ հետո նոր արտոնություններ կտանք, հա։ Հիմա անդրադառնալով թե նախորդ նիստին, թե այսօրվա նիստին, առհասարակ այս արտագաղթը, որ տեղի ունենում դահլիճից նիստի ժամանակ, հերթական անգամ վկայում է այն մասին, որ ավականու ինստիտուտը որպես կառույց արժեզրկելու, հեղինակազրկելու այդ սողացող գծի շարունակությունն է, ինչը չի կարող որևիցե լավ բան ասել գործող իշխանությունների մասին, իսկ առհասարակ նախորդ նիստին տրանսպորտի երևանցիների 17000 երևանցու բերած նախագծի հանդեպ այդ վերաբերմունքը, այդ երկչոտ, այդ փախուստը, այդ ճողոպրելը դահլիճից ամենամեծ անհարգալից վերաբերմունքներ երևանցիների հանդեպ, թող ոչ մեկը չասի, թե գիտեք, ձանձրացել ենք, հոգնել ենք տրանսպորտի քննարկելուց, հետ դուք ձեր փաստարկների, ձեր վիճակագրության, ձեր թվերի մեջ վստահ եք, ոչինչ չեք ուզում կոծկել, ոչ մեկի արածը չեք ուզում պարտակել, ոչ մեկի վատ կառավարումը չեք ուզում սվաղել, ուզում է ընդդիմությունը ամեն նիստին բեր այդ նախագիծը, ձեր բանոգործյանունն ինչ է, եկեք քննարկեք, ինչ եք բարդույթավորվում դրանից։ Ու դրա շարունակությունն էլ ինչն էր, բոյկոտի վերաբերյալ այդ տարբեր հերքումները, բոյկոտը առ այսօր շարունակվում է, ինչը ձեզ դրդել է արդեն օրենսդրական փոփոխությունների գնալ պարլամենտին բերել օգնության։ Բոյկոտի մասին է վկայում նաև ձեր հավաքագրումների ցածր թվերը, երբ որ նոյեմբերից անցակ կառավարումով անկանխիկի, թեպետ դա էր թերի ինֆորմացիա, հայգերները շարունակում էին 100 դրամ վերցնել վարորդները, այդուհանդերձ այդ ժամանակ մինչև օրեկան 350,000 վերգետնյա ուղևորափոխադրման թիվ է հնչել գործակարգավարականների ժամանակ։ Նախորդի հնչածը լավագույն դեպքում 270,000 ուղևորի մասին է խոսում, այսինքն անգամ միասնական տոմսային համակարգը չի բերել այդ թվերը, որը կար դեռևս այն ժամանակ, երբ որ կիսով չափ կանխիկ էր, մասնակիորեն կանխիկ էր եւ մետաղադրամ ընդունող սարքերով էր, եւ վիճակագրության տարբերությունը հանում ենք, ակնհայտ է, որ դա բոյկոտի թվերն են։ Առհասարակ կլինի աղբահանությունը, կլինի, չգիտեմ, տրանսպորտը, ցանկացած այլ ենթակառուցված, որ գործում է քաղաքային իշխանության տնօրինման ներքո, այսպես կոռուպցիայի մետաստազները տարածված են, հովանավորչություն, փոխկապակցված ֆիրմաներ, այդպես շատ է խոսվում Լիլան Արմի մասին, չգիտեմ, Երևանյան լիճը ինչ վիճակում է, մենակ չասեք, պատրաստ է, նորմալ է, ամեն ինչ արված է, այդ նույն Լիլան Արմն է արել։ Մաշտոցի Պողոտայի գետնանցումը 23-ին վերանորոգում, 24-ին վերանորոգում, այս տարի նորից վերանորոգման կարիք կա, այդ էլ բիդեկն է։ Իսկ Օմնիկոմը, պարոն Մանուկյան, ում է պատկանում, էլի ձեր հետ փոխկապակցված մարդու, Օմնիկոմները մետաղադրամ ընդունող սարքերն էր բերում։
հեքսադանումն է, էլի ձեր հետ փոխկապակցված, նա էլ GPS սարքերն էր բերում։ Ինչպես դասականը կասեր, հոպոզով պոչով կենթանի չի կոռուպցիան է դա։ Ու որ ինքը այսօր ասում է, պահում էր գրպանները չենք լցնելու, բյուջեն ենք լցնում։ Չէ, հենց դրա գրպաններ լցնելու դեպքեր են։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ նաև հատուկ անդրադառնալ Գյումրիում տեղի ունեցած ընտրություններին։ Գյումրեցին մերժեց քաղաքացիական պայմանագրին եւ իր կոալիցիոն Եվրաբաջանաղին։ Սիրելի երևանցիներ, Գյումրի վառ օրինակն է, որ քաղաքացիական պայմանագրի գնացքը վաղուց գնացել է եւ համապետական մակարդակով եկել է Ախուրյանցի անոյի վրեժի ժամանակը։ Հուսամ նաև Մայր Հայաստանը կպատասխանի այն հարցին, թե արդյոք իրենք կողմեն միութենական պետության Հայաստանի միացումը, որովհետև դուք անընդհատ Գյումրից եք խոսում, բայց հարցեր կան, որ մենք էլ ունենք այստեղ այս ամբիոնից ձեզ տալու։ Ֆրակցիաների անունից հերթագրում։ Անի Խաչատրյան։ Նախ պարոն Թորոսյան, կարծես թե այսօր ոչ միայն պարոն Թորոսյանը փողկապը այսօր տենց օրակարգային ելույթների հարց էր դարել ու փողկապը լրջացնում է այս դահլիճը։ Այո, փողկապը լրջացնում է այս դահլիճը եւ հետեւաբար թե այս պահին փողքաղաքապետը, որը նստած է բոլորիդ դիմաց, եւ թե քաղաքապետը կրում են փողկապ, ի տարբերություն ձեր սուպեր հերոսի, որը ոչ մի ավականու նիստին Հայկ Մարությանը չի կրել փողկապ։ Հետեւաբար անցած գումարման ավականին այդքան անլուրջ էր։ Ինչ վերաբերվում է քիչ առաջ այստեղ մեկի ունեցած Ոռնոցին, ասեմ, որ այո, Եվրաքվեն գնալու է ու Հայաստանի Հանրապետությունը ձեր թևավորի, որին անցած նիստին, որին տվեցինք ամբիոն, անցած նիստին դահլիճը լքելու մասին, այո, մենք դահլիճը լքեցինք։ Պարոն Այք Մայր Հայաստան խմբակցության անդամներ, լռեք ելույթ անենում։ Այո, անցած նիստին դահլիճը լքեցինք, որովհետև դահլիճում կար մարդ, ով ամբիոնում խոսելու երազանքով եկել էր, մենք թողեցինք այդ ամբիոնը ձեզ, որ տենց դուք ինքներդ ձեզ խոսեք, ինքներդ ձեզ պատասխանեք, ինքներդ ձեզ անեք ինչը եւ արեցիք դուք։ Ինչ վերաբերվում է ձեր արտահայտություններին ու Գյումրին ցույց կտա, ավիշոտ Հայաստանի Հանրապետությունը ցույց կտա ձեզ իրանց տեղը, ցույց կտա քեզ եւ դուք, պարոն Սուքասյան, շատ կուզեմ հասկանալ, վերջը որ մանուկն եք, այն 1000 ճամբար փոխած, 1000 քաղաքական դռան դեմը չոքած։ Ֆրակցիաների անունից այլ ելույթներ, Մայր Հայաստանից Մանուկ Սուքասյան։ Լռություն, ախնդրում եմ։ Լռություն ելույթի դուք եք խոսում, ձեր ֆրակցիայի ղեկավարն է ելույթ ունենում, դուք անդադար խոսում եք։ Տիկին Խաչատրյան, խնդրում եմ թող ելույթ ունենան, համեցեք։ Դե բնական է, ճշմարտությունը նյարդեր է ջղաձգում, մարդիկ չգիտեն էլ ինչ կարգի, ինչ ձայներ հանեն, ինչ ձևի իրենց կոնտրոլը կորցնեն։ Մի րոպե, ձերդ։ Տիկին Խաչատրյան։ Փողոցում չես լավ քեզ մարդավարի պահում։ Պարոն Սուքասյան, ուրեմն ունեցեք։ Լռություն մի վարքյան, սոս մնա։ Իա որն է բա։ Այդ իան ով ասեց։ Կարգի հրավիրեք այդ ազնվորությանը, որ արձագանք չլինի իրա։ Ելույթը ձեզ շարունակեք, Տիկին Խաչատրյան, խնդրում եմ լռեք, թող ելույթ շարունակեք։ Մի րոպե, լավ։
Քանի որ Տիկին Փոստանջյանը դուրս չեկավ, ոչ մի բան չի։ Տիկին Փոստանջյանից վարկագից հաստատ չի ցուցաբերել Տիկին Խաչատրյանը։ Լավ, դատավորի այդ բանը թողում ենք։ Մի վարքյան, իմ վերականգնեք, այն ժամանակը։ Շնորհակալություն։ Ուրեմն, ինչպես գործող իշխանությունների ազգակործան քաղաքականությունը չի փոխել ին վերաբերմունքը նախորդների հանդեպ, ես չեմ փոշմանել իմ կենսագրությունից, ի տարբերություն շատերի, այնպես էլ նախորդների վարքագիծը չի նշանակում, որ այսօրվա իշխանությունները ինչ անեն, ես պետք է լոյալ լինեմ։ Ում դեմ պայքարել եմ, իջև վերջ մնացել եմ հավատարիմ իմ պայքարին, ոչ թե եկել եմ 2017 թվականի ընտրություններով, պայմանավորվածություններով մտել եւ այլն, այդ բզեզի բունը մի քանդեք, մի կպեք ով որտեղ ա եղել, ինչ դիրքերում ա եղել, ով ինչ պայքար ա տարելու հիմա ինչ դիրքերում ա, ունատել առհասարակ նայեք, ձեր կուսակցության հիմնադիրները, կարկառուն դեմքերը, այսօր Սուրեն Աբրահամյանը նախկին քաղաքապետ ուր ա, ինչ դիրքորոշում ունի այս իշխանությունների հանդեպ, ի տարբերություն ձեզ նամուստ հասիբ ունի այդ մարդը, նախկին քաղաքապետ Ալբերտ Բազեյանը ուր ա ձեր կուսակցության առաջին նախագահ, նամուստ հասիբ ունի այդ մարդը, կապ չունի նախկին իշխանություններին դեմ ա եղել, այդ չի նշանակով նախկիններին դեմ ա եղել, պետք է ավտոմատ հավատարիմ լինես իշխանություններին, այդ ինչ մանիպուլյացիա, այդ ինչ տեքստ ա, այդ ինչ եք խոսում, այսինքն նախկինների ինատու երկիրը վարի տվող իշխանության հանդեպ պետք է լոյալ լինեք, չէ, ուրիշ բան չկա, դուք ընդամենը նախկին իշխանությունների արատավոր բակերը շահարկելով, որ այսօր դարձել եք իշխանության կոալիցիոն կցորդը, դուք դա ընդամենը անում եք նրա համար, որ ֆոտոշոփով շենքերը հեռացնեք իրարից, շին թրտուվություն տաք, ձեր այդ փոխկապակցված անձիկ բիզնեսները զարգացնեն, այդ է ձեր հայրենասիրության ընկալումը, Վազգենի արձանը Շուշիում պղծեն ձեզ չտենալու տակ, այ այդ եք դուք, մի հատ նայեք դուք ով եք, ում ինչ եք ասում, այս ինչեր եք ձեզ թույլ տալիս, ակը կոռուպցիայի մեջ թաթախված է թաղապետարաններն ու քաղաքապետարանները, ամիս չկա մեկի չձերբակալեն չտանեն, այս ինչ եք եկել խոսում ստեղ, ու դուք չեք հասկանում, որ տենց բաներից իշա իոքուտ ձեզ դուրս չի գալու վերջնարդյունքում թեման, ես միշտ ընդդիմություն եմ եղել, ու շարունակում եմ մնալ ընդդիմություն, դրա համար էլ է պլոճիկ պետք, ոչ թե ձեր նման, մնացել եք կցորդի կարգավիճակում, բայց ոչինչ, քիչ մնաց, համբերեք, եսա առաջիկա ընտրական պրոցեսներով, դուք այդ ամենից էլ եք զրկվելու, հա, դու այդտենց շատ այդտենց ծկլթոցներ հանեք ձեր տեղից, ուրիշ ինչ պետք է հանեք դուք, էդ էլ ընդամենը ձեր արածը։ Սիրելի երևանցիներ, թե բովանդակային առումով, թե դատական իրավական տիրույթում, թե քաղաքական հարթությունով, Մայր Հայաստանը երևույթների, գործընթացների, կառավարման արդյունքների հանդեպ ունի սկզբունքային դիրքորոշում ու ոչ մի կախկանձոց կողքից ու ոչ մի կողքի վայրահաչոց մեզ չի շեղելու մեր ուղուց ու թող որևիցե մեկը ոտատակ չընկնի, ինչպես ժամանակին COVID-ի պարետն էր ասում, որ ասում էր COVID-ից հետո էլ կա կյանք, պաշտոնից հետո էլ կա կյանք, նենց արեք, որ պարշճակած շարունակեք ապրել ես երկրում, ամոթանքի ու անարգանքի չարժանանակ փողոցներում, ձեր արածների ու ձեր չարածների համար։